տեղեկացանք, որ առավոտյան ժամը 9-ից ինչ-որ խոզարկություն է, իրավապահներ գործողություններ են իրականացնում։ Ձեզ ինչ է հայտնի։ Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Այո, մենք դեռ տեղյակ չենք ինչ են անում, գիտենք, որ խոզարկություններ են անում, շուրջ արդեն 2 ժամ եւ ավել, մոտ 3 ժամ։ Մենք առավոտյան պլանային քննարկման էինք մասնակցում եւ քննարկումը ընդհատվեց, քանի որ արդեն քննչական մարմինները եկել էին։ Եվ այդ պահից սկսած արդեն խոզարկումները իրականացվում են 3 սենյակներում։ Ուրեմն տնօրենի սենյակում, փոխտնօրենի սենյակում բուժական գծով եւ ֆինանսական գծով փոխտնօրենի սենյակում։ Դիմակավորված էին խոզարկողները։ Ոչ, դիմակավորված չէին եւ նաեւ առգրավել են ուրեմն գլխավոր հաշվապահի համակարգիչը եւ դուք տեսաք նաեւ Հաշվետարին, այո։ Այո, փոխտնօրենի համակարգիչը։ Այս պահին երկու սենյակներում, պարոն Չարչյանի եւ փոխտնօրենի սենյակում շարունակվում է 2.5 ժամ խոզարկությունները։ Ինչ են փնտրում եւ այս հիվանդանոցը ընտրվել է, որովհետեւ սովորական մեծ հիվանդանոցներից մեկն է, որտեղ ֆինանսական ելումուտ էր հետաքրքում, թե ուղիղ կապ ունի Մայրաթոռի հետ, դրա համար է թիրախավորվել։ Ի վերջո Փաշինյան չթաքցրեց իր հարցազրույցում։ Ահա։ Իմ կարծիքով սա հակաեկեղեցական արշավի եւս մեկ դրսևորում էր։ Եվ մենք սրան սպասում էինք եւ ասեմ ավելին, շատ են ուշացել։ Մենք ավելի շուտ էինք իրենց սպասում այստեղ։ Այսինքն ամեն դեպքում սպասելի էր։ Իհարկե, իհարկե։ Իսկ որևէ կապ ունի պարոն Չարչյանի աջակցող խոսքի հետ։ Գրառման երևույթ։ Չենք կարող ասել։ Կարող է եւ կապ ունի։ Ինչ են փնտրում ի վերջո, հայր սուրբ։ Դե քննչական կոմիտեն տարածեց, որ խոշոր չափի հարկեր չեն վճարել։ Բացարձակ լկտի սուտ։ Մենք կապ չունենք նման բան։ Այսինքն դուք կարծում եք այնքան որ մի ձևակերպում եղավ, որ Դե կարողանան ուղղակի իրանք արդեն ձևակերպումը պատրաստ եկել էին։ Ուղղակի պետք է, որ գային գործողությունները սկսեին, նոր հրապարակեին այդ ձևակերպումը։ Այսինքն սա ժանրի կանոններով եպիսկոպոսաց ժողովից առաջ հերթական միջոցն է, որ վեհափառ հորը կարողանան։ Բայց իրենք ամեն քայլի ընդունակ են, ամեն քայլի ընդունակ են եւ Սրբազանի ասացի համաձայն, եթե իրենք ամեն ինչի ընդունակ են, մենք էլ պատրաստ ենք։ Բացարձակ մտավախություն չունենք, որտեղ մեր գործը արդար է։ Լավ, ամեն դեպքում տնօրենը Չարչյանն է, ով արդեն մի անգամ կալանավորվել է անցած ընտրությունների եւ հիմա էլ առջևում ընտրություններ են։ Առջևում ընտրություն են։ Դուք կարծում եք պարոն Չարչյանի հեղինակությունն է պատճառը, որ նրանք եկել են այստեղ, թե եպիսկոպոսաց ժողովի։ Ես կարծում եմ պարոն Չարչյան այստեղ ոչ մի կապ չունի, այստեղ կապ ունի հաստատությունը, Վեհափառ հայրապետը նաև, որը եկեղեցապատկան կառույց է։ Պարոն Չարչյանը կլիներ, թե չգիտեմ Պողոսյան կամ Պետրոսյան կլիներ, սա էական չի։ Էականն այն է, որ սա եկեղեցապատկան կառույց է եւ իրենց հերթական հակաեկեղեցական արշավների հերթական դրսևորումներից մեկն է։ Կաշկանդված են այստեղ բուժառուները, աշխատակազմը։ Բացարձակ։ Դե աշխատակազմի մեջ որոշակի լարվածություն կա, բայց տնօրինության բացարձակ ոչ մի լարվածություն չկա։ Շատ հանգիստ, շատ հանդարտ։ Վախեր չկան, որ ձերբակալություններ կսկսվեն։ Դե թող սկսեն։ Ինչից պիտի վախենան։ Թող սկսեն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մենք այս պահին գտնվում ենք Իզմիլյան բժշկական կենտրոնում եւ առավոտյան ժամը 9-ից Իզմիլյան ԲԿ-ի տնօրեն Չարչյանի եւ նրա տեղակալի սենյակում խոզարկություններ է սկսել քննչական կոմիտեն եւ օպերները քննիչների հետ միասին դեռևս աշխատում են, առգրավել է արդեն գլխավոր հաշվապահի եւ հաշվետարի համակարգիչները, նրանք լուռ հեռացան, որևէ բացատրություն չտալով, թե ինչ գործի շրջանակներում են խոզարկություններ իրականացվում եւ ինչու է թիրախավորվել հենց այս հիվանդանոցը, բայց հիշեցնենք ձեզ, որ այս հիվանդանոցը ուղիղ կապ ունի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հետ եւ այս հիվանդանոց իրավապահների այցը բնականաբար կապվում է եպիսկոպոսաց ժողովի հետ։ Եպիսկոպոսաց ժողովից առաջ արդեն մեկ այլ գործի շրջանակներում փորձել են կաշկանդել տեղաշարժը այն եպիսկոպոսների, ովքեր ունեն քվե եւ որը կարող է վճռորոշ դառնալ տիրադավ հռչակված եկեղեցականների, եպիսկոպոսների համար։ Լավ ենք հիշում, որ եպիսկոպոսաց ժողովին կորոշվի այն եպիսկոպոսների ճակատագիրը, ովքեր միացել են Փաշինյանի անձի շուրջ ձևավորված հակաեկեղեցական շարժմանը եւ իբր եկեղեցու բարենորոգման անվան տակ փորձում են իրենց կողմն անցկացնել բոլոր այն հոգեվորականներին, ովքեր հանրային դեմք են կամ գուցե նաև հանրային դեմք չեն։ Հիշում եք, օրեր առաջ նաև լուծարվեց պաշտպանության նախարարի հրամանով գնդերեցների ստորաբաժանումը։ Հերթական արշավն են համարում սա եկեղեցականները եկեղեցու դեմ եւ վեհափառ հոր դեմ սպասենք զարգացումներին, իսկ քիչ հետո հավանաբար դուրս կգան իրավապահները, արդեն սկոչ էին խնդրում աշխատակիցներից, որ เป զի փաթեթավորեն իրենց համար պիտանի իրերն ու նյութերը։